Արևմտյան Հայաստանի պետական հերոստատեսությունը ներկայացնում է։ Եվ megen այս նոր տարին Հայոց ազգային տոները տարբեր ժամանակներում տարբեր դրսևորումներ եւ վերեմաստավորումներ են ունեցել, սակայն այս տոների արմատներն այնքան խորն են եղել ժողովրդի ինքնագիտակցության մեջ, որ ժամանակի կրոնախաղակական փոփոխությունները նույնպես չեն կարողացել ազդել դրանց վրա։ Հայկական մշակույթը հնուց իվեր, մինչորսել, աչքի ընգնում իր բազմաթիվ եւ յուրօրինակ ազգային տոներով, մենք բոլորս այս տոները նշում ենք որպես քրիստոնեական եկեղեցական տոներ, սակայն այս տոների մեծ մասը գալիս է դերևս նախաքրիստոնեական ժամանակներից։ Ամբողջ քրիստոնեա աշխարում Զատիկը համարվում է Քրիստոսի հարության տոնը։ Զատիկ անվանումն առաջացել է Զատել բառից, որը նշանակում է զատվել եւ հրանալ մեղքերից։ Այն համարվում է եկեղեցական 5 տաղավար տոներից մեկը եւ այն ամբողջ քրիստոնեա աշխարը տոնում է Քրիստոսի հարությունը՝ իրար հայտնելով Ավետիսը «Քրիստոս հալավ իմերելոց» եւ ի պատասխան ստանալով «Օրհնյալ է հարությունը Քրիստոսի»։ Սակայն հայոց աշխարում զատկիտոնի արմատները շատ ավելի հին են։ Զատիկը հնում համարվում է Գառնանացանի տոնը եւ նվիրված է Ռանահիտիցուհուն, ով էլ հովանավորում է մայր հողի բեղմնավորումը։ Զատիկն այստեղ կրկին ծագում է զատել բարից, քանի որ հենց Անահիտն էր, որ մինանցից զատում է բնության գույները ըստ ավանդության, եւ ջրհերերից հետո արացիները բնակություն հաստատեցին Արարատյան դաշտում։ Նրանք նկատեցին, որ ցիլ ու ծաղկունքն ամբողջությամբ է պատված, եւ արիներին ահապետ մանը զոհեր եմատում Անահիտ աստվածուհուն, խնդրելով նրան, որ պեսի վանի գույշություն ու իրենց վերադարձնի բնության հազարավոր գույները, սակայն Անահիտը պատասխանում է. «Օր բնության գույները կարող է վերադարձնել միայն Հազարան հավքը, որը ջյութիջ զայնով երկում է եւ գույնզույն զվերացում, որով էվ նորոգվում են բնության գույները, բայց այժմ հավքը պահվում է ստորգետնյա <th>ակավորությունում։ Մանը պետք է ազատի վերադրցնի նրան։ Մանը վերադառնում է Արարատ հազարան հավքի հետ։ Նա հավքին դնում է գետնին եւ հավքը սկսում է երկել բազմաթիվ գույներ ճառագելով գույնզույն զվերացելով։ Այնուհետև Անահիտը գալով Արարատ հավակում է գույնզույն զվեր եւ շախ տալիս ողջ դաշտով մեկ։ Իսկ այնուհետև պատվիրում է հավքին բույն դնել Արարատ Եվ այդ օրվանից արիները սկսում են ուրախ վարել ցանել հողը, իսկ manukները ջահել հարսներն ու աղջիկներըինչ ուշ երեկո երկում པարում ու ծվախաղեն խաղում։ Ի տարբերություն քրիստոնյաների, ովքեր զատկից վեր են երկում են մուգ կարմիր գույնով քրիստոսի ཐაფած արյան գույնը, 아րիացիները զատիկից վեր են երկում այն բոլոր հնարավոր գույներով։ Նրանց համար զատկի տոնի իմաստը կյանքի վերածնունդ եւ բնության gartnanayin զարթոնքը տոնելու մեջ է։ Վարդավառը Քրիստոնեա աշխարում տարածված է որպես Քրիստոսի պայծառակերպության օր, որը նշվում է Քրիստոսի հարությունից հետո 98-րդ օրը, տոնի ժամանակ ժողովրդական սովորույթներից է միمیانց վրա ջուր ցողելն ու աղավնիներ բաց թողնելը, որոնք խորհրդանշում են ջրհեղեղը, նոյի ընտանիքի փրկությունը եւ նոյի աղավնուն։ Հետանոսական շրջանում վարդավառ տոնը նվիրված է Եղել աստղիկին, աստղիկը հայոց ցիցարանում համարվում էր սիրո եւ գեղեցկության աստվածուհին, ինչպես նաեւ ամբրոպի աստված վահագնի сирецյալը։ Աստ ավանդազրույցի աստղիկը ծնվել է ծովի բրփուրներից եւ որտեղով որ քայլում որ էր նրա ոդքերից կածկտացող արյան հետքերի տեղում բարթերըին բուսնում աստղիկ աստվածուհին նաեւ երկնքից վարթեր շախտալով հայ աղջիկներին օշտում էր աստվածային գեղեցկությամբ վարթավարը հայոց աշխարում ամենասիրելի տոներից մեկն էր եւ տոնվում էր մեծ շուքով այդ օրը բոլորը միմյանց վրաճուր էին ցանում եւ իրարս էր ու գեղեցկություն տալիս տոնի ընթացքում նրանք փարաբանում էին աստղիկին եւ միմյանց նվիրում տոնի խորհրդանի շվարթը Աստ արիական ավանդույթներից մեկի ըստ գետնյա աստվածն գողանում է աստղիկին։ Օրի հետևանքով արիների միջից վերանում են սերն ու գեղեցկությունը, և նրանց հոգիներուն բույն է դնում ատելությունը, բոլորը դառնում են դեղուանգուտ։ Բայց վահակնը հաղթելով հրեշին, ազատում է աստղիկին եւ շջելով հայոց աշխարով արիներին ուծում է վարթաճրով, վարթاوار է սարկում եւ նրանց վերստին օշտում աստղիկյան սիրառատությամբ։ Հնու մարտիկ վարթավարը նշել են հիմնականում գետերի աղբյուրների կամ լճերի ափին այնտեղ, որտեղ ջուրն առատ է եղել։ Վարթավարը նաև համարվել էր ջրի تارերքի աշտամունքի տոն, հայรี մեջ տարածված են ջրի եւ անձրևաբերության հետ կապված բազմաթիվ ծեսեր։ Ջուրն ասոցացվել է նաև կապույտ գույնի հետ, որը ի վարոյդություն եւ մաքրություն է խորհրդանշում։ Համաձայն շումերական աղբյուրների, հայերը հայատիեզերական ջրերի եւ իմաստության աստծоվորտիներն են եւս Սասնաձրեր։ Էպոսի հայերը ճշտել են ջուրը եւ իրենց համարել։ Ջրից ս Վարթավարը համարվում է նաև խնձորի տոնը, ընդունված սովորություն կար, որ մինչև վարթավար խնձոր չէին ուտում, եւ վարթավարին խնձորի βέρքի օրնությունից հետո նոր կարելի է βέρքը հավաքել օկտագորցել։